Իմ գործընկերը Վարդևանյան Արամը նշեց նաև դուրս էր գրել որպես այդպիսի նախադեպային որոշումներ, այդ թվում վարույթ ընդունված եւ արդեն իսկ որոշում կայացրած։ Ես պետք է նշեմ, որ հենց իմ վարույթում արկա է միջդատական վարույթի փուլում բողոքարկված դատական ակտ, որը որ Վճռաբեկ դատարանը դեռևս 2023 թվականի հունիսի 23-ից վարույթ է ընդունել, դա իմ պրակտիկայից եմ ասում։ Ընդ որում այդ գործը վերաբերում է մի շարք անձանց, ում որպես այդպիսին պետք է նշեմ, որ գույքերին է վերաբերելի բարեխիղճ երրորդ անձանց, որը որ շատ կարևոր նախադեպային որոշում է եւ այդ նախադեպային որոշումից է կախված անձանց սեփականության իրավունքի հարցը։ Մինչդեռ, հարգելիներս, պետք է նշեմ, որ հետևողական լինելով, որպիսի պաշտպանական կողմը ստանա այդ Վճռաբեկ դատանի նախադեպային որոշումը բազմիցս գրություններով, զանգերով փորձել է ստանալ, բայց ինչպես նշեցի 23 թվականից մինչ օրս այդ Վճռաբեկ դատարանի որոշումը մենք չենք ստանում։ Հիմա ինչ է ասածս, եւ մենք խոսում ենք փաստերով։ Ինչպես նշեցին իմ գործընկերները, տեսեք, զարմանալի եւ աննախադեպ, այո, Հայաստանի Հանրապետությունում նախադեպը չունեցող այ Վճռաբեկ դատարանի կողմից ջանասիրաբար հոգ է տարվել, որպիսի Սամվել Կարապետյանին վերաբերելի կալանքի միջնորդությունը երկարացնելու ժամկետի համար, այսպիսի սենց հոգ տանեն, որպիսի երկարացվի անձի նկատմամբ կալանքը։ Բայց ես վստահաբար դեռևս 2025 թվականի հունիսի 17-ից այ Facebook-յան հարթակում արված համապատասխան անձի կողմից գրառումներից հետո չեմ դադարում պնդել եւ իմ կարծիքը հայտնել, որ սա, այ օրինակ մենք 2025 թվականի նոյեմբերի 17-ին մասնակցելու ենք ոչ թե իրավական գործընթացի, այլ մասնակցելու ենք քաղաքական վրեժխնդրության, քաղաքական հետապնդման, քաղաքական օրակարգի, ինչպես կուզեք, դա կոչեք, բայց դա քաղաքական վրեժխնդրություն է, ոչ թե իրավական գործընթաց եւ ես կարող եմ նշել, այո, մեզ համար, ինձ համար, իմ գործընկերների համար դա շատ բարդ գործընթաց է, ինչի համար, որովհետեւ դուք գիտեք բոլորդ, որ բազմաթիվ քաղաքացիներ գալիս են, որպիսի տեսնեն այ արդարադատություն, բայց ցավոք սրտի ես եւ իմ գործընկերները չենք կարողանում դա ապահովել, քանի որ մենք չենք մասնակցում իրավական process-ի։ Եվ պետք է նշեմ, դա է պատճառը, որ բոլոր դատական նիստերին, ինչը որ նաև օրենքը չի խոչընդոտում, չի արգելում, միջնորդություն է ներկայացնում ենք հաճախ, որպեսզի դռնբաց դատական նիստ լինի, որպեսզի մեր ասելիքը չթվա զուտ, ասում ենք, որպեսզի հասարակությանը կամ այլ անձանց ինչ-որ բան համոզենք, որպեսզի դռնբաց դատական նիստում այդ ամեն ինչը տեսանելի լինի, որ չկա, գոյություն չունի իրավաբանություն այստեղ։ Եվ այո, ինչպես նշեց իմ գործընկերը, նախորդ մամուլի ասուլիսի ժամանակ մենք նաև հրապարակայնորեն խնդրել էինք, որ դուք եւս հարց տաք, ինչի համար այդ գործը կոչի դրվագով չի առանձնացվում եւ դատարան չի ուղարկվում։ Պարզ է ինչի համար չի ուղարկվում, որովհետև չունենք այդտեղ ոչ մի հանցակազմ եւ այստեղ ցավալիորեն կատարվել է ապօրինություն եւ ի սկզբանե կատարվում է ցավոք սրտի նաեւ այդ ապօրինությունները կատարողներին սատարողներն են լինում, քանի որ ապօրինությունները մեկ անձով չի լինում, դա շղթայական օղակ է։ Եվ ինչ եմ ես խնդրում, կոչ անում, որպեսզի ի վերջո հասկանալով մեր հարգելի արդարադատություն իրականացնող անձանց խնդրում եմ, կոչ եմ անում, որպեսզի դադարեցնեն այդ ապօրինությունները, որովհետև մենք արդեն հասել ենք իրավական պետության կազմալուծման գործընթացին։ Այո, մեր երկրում վերջին, կարող եմ ասել 6 ամսվա ընթացքում չի եղել նման բացառիկ իրավական գործընթացներ։ Եվ խոսել այն մասին, որ այո, Սամվել Կարապետյանը հայտնի
հայ առաքելական եկեղեցուն սատարելով, Էջմիածնին սատարելով եւ Էջմիածինը մեր ազգային գոյության խարիսխն է եւ արդյոք անձինք, ովքեր կատարում են ապօրինություններ, դրանց սատարողները միգուցե չեն կարծում, որ ի վերջո այս մարդը սատարում է այն կառույցը, որտեղ ուրախություններ են տեղի ունենում, լավ, ուրախությունները թողնում ենք մի կողմ։ Յուրաքանչյուրս կարծում եմ, երբ որ ունենում ենք հոգևոր ընկճվածություն, գոնե օգտվում ենք այդ կառույցներից։ Իսկ այդ անձը Սամվել Կարապետյանը սատարել է ընդամենը եկեղեցուն։